Այսօր կենցաղային տեխնիկայի առաջատար արտադրող Samsung Electronics ընկերությունը ներկայացրեց հերթական անակնկալը։ Ընկերությունը հայտարարեց 2012 թվականի Smart TV-ների նոր ES8000 սերիայի հեռուստացույցների վաճառքի մեկնարկի մասին։ Շնորհանդեսը տեղի ունեցավ այսօր, որի շրջանակում կայացած մամլու ասոլիսի ընթացքում Հայաստանում Samsung Electronics-ի պաշտոնական ներկայացուցչության ղեկավար Անդրանիկ Շահբազյանը և Յուքոմ ընկերության տնօրեն Հայկ Եսայանը ներկայացրեցին նորագույն հեռուստացույցները։ Պատիվ ունեցանք ներկայացնելու հայկական շուկային Samsung ընկերության 2012 թվականի մոդելային շարքի տեխնիկապես ամենահագեցված մոդելը ES8000 սերիան։ Ամենակարևոր առանձնահատկություններից մեկն էր նրա ինտերակտիվությունը։ Անդրանիկ Շահբազյանը հպարտությամբ տեղեկացրեց, որ այս նորագույն հեռուստացույցները Կովկասում առաջինը ներկայացվում են հենց Հայաստանում։ Ըստ նրա, 2012 թվականի այս գլուխգործոցը օժտված է մի շարք տեխնիկական նորամուծություններով և ինտերակտիվությամբ։ Ամենակարևոր նվաճումն այն է, որ մենք կարողացել ենք ստեղծել մի հեռուստացույց, որը այժմ կարողանում է տեսնել ձեզ, որը լսում է ձեզ և հետևում է ձեր ձեռքի շարժումներին։ Հեռուստացույցը արդեն հնարավորություն է տալիս ձեռքի շարժման միջոցով բարձրացնել ձայնը, օգտվել ծրագրերից առանց հեռակալման վանակի։ Նաև հնարավորություն է տալիս ձայնի միջոցով կառավարել նույն հեռուստացույցը, և եթե լինում է տարածքում աղմուկ, ապա այդ դեպքում Samsung հեռուստացույցների հետ կա նաև մեկ այլ փոքր հեռակալման վանակ, որով անմիջապես կարելի է հենց իր մեջ տեղադրված միկրոֆոնին ձեր հրահանգները տալ հեռուստացույցին առանց աղմուկի խանգարում ստանալու հեռուստացույցի համար։ Օրինակ ձեռքի կառավարում, բավական է ձեռքով որոշ ժամանակ շարժել, և դա արդեն կուրսորի պես հայտնվում է։ Դրանով կարող եք առանց հեռակառման վանակի կանգնել ձեր ուզած հանգույցի վրա, նույն կեր Skype ասենք միացում։ Ես դա ցույց է տալիս, որ ընդհանրապես անհրաժեշտությունը կորչում է հեռակառման վանակի մեջ։ Հրահանգների բացատրությունը ներքևի մասում նշված են, որպեսզի պարզ դարձնեն օգտագործումը։ Skype-ի միջոցով արդեն դուք կարող եք տեսազանգ կատարել, շփվել ձեր հարազատների հետ։ Privet TV, Dali, վերում է արդեն մնացած հնարավորությունները, հանգույցները, Skype-ը, և դուք Skype, ինքը արդեն Skype-ը ճանաչեց, անցնում է Skype-ը։ Եվ երրորդը, որ ասում է հեռուստացույցը տեսնում է ձեզ, դա այն հնարավորությունը, որ ազատում է մարդկանց երկար գաղտնաբառերի մուտքագրումից, ուղղակի դուք գրանցում եք հեռուստացույցին ձեր դեմքի պատկերը, ու երբ որ դուք մոտենում եք հեռուստացույցին, հեռուստացույցը ձեզ ճանաչում է, զբացում է ձեր սոցիալական կայքերը, ձեր Skype-ը, երբ որ հեռանում եք, ինքը դուրս է գալիս, տան մեկ այլ անդամ մոտենալու դեպքում նույն այդ ամեն գործողությունը կատարվում է հենց կոնկրետ այդ մյուս տան անդամի համար։ Սրանք էին այն բոլոր նորամուծությունները 2012 թվականի հեռուստացույցի մեջ, որոնք մենք ցանկանայինք ցուցադրել ձեզ։ Բանախոսները նաև տեղեկացրեցին, որ Samsung Electronics ընկերությունը Յուքոմի հետ համատեղ սկսում է նախադեպը չունեցող ակցիա։ Սկսած մայիսի 24-ից մինչև հունիսի 24-ը Samsung Zigzag & Fine ֆիրմային վաճառասրահներից ցանկացած Samsung հեռուստացույց գնելու դեպքում գնորդը հնարավորություն կստանա շահելու Euro 2012-ի եզրափակչի Tom-սույքի համար, որը տեղի կունենա Կիևում։ Բացի գլխավոր մրցանակից գործում են նաև պարտադիր շահումներ, բջջային հեռախոսներ, ֆոտոխցիկներ, Galaxy Tab-եր և իհարկե UTV Full Pathet, 1, 6 և 12 ամսվա բաժանորդագրություն։